Հայաստանում թանկացումների նոր ալիք է սկսվել, այս մասին են փաստում նաև Հայաստանի վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները, ընդ որում թանկացել է ոչ միայն բանջարեղենը, կարաքը, այլև ալյուրը, մսամթերքը, ձուն և այլ ապրանքատեսակներ։ Թանկացել է նաև առաջին անհրաժեշտություն համարվող սննդատեսակը՝ հացը։ Հացի շուկայում վիճակագրական կոմիտեն արձանագրել է 0.3% գնաճ։ Եթե այս թանկացումների ֆոնին հաշվի առնենք, որ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ է, իսկ միջին կենսաթոշակի չափը շուրջ 43,000 դրամ, ապա Հայաստանում իսկապես կյանքը թանկ է։ Այսպես Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ այս օգոստոսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ Հանրապետությունում արձանագրվել է սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի 15.1, իսկ 2021 թվականի հուլիսի համեմատ 0.6% գնաճ։ Միայն բանջարեղենի շուկայում մեկ տարվա ընթացքում արձանագրվել է 66.4, իսկ մեկ ամսվա ընթացքում 5.1% գնաճ։ Արմլուր լրատվականին հայտնի դարձավ, որ ձկնամթերքը թանկացել է 1.5%-ով, բայց նկատենք, որ մեկ տարվա ընթացքում ձուկը թանկացել է 25.5%-ով։ Միայն իշխան ձկնատեսակի գինը մեկ ամսվա ընթացքում բարձրացել է 1.7%-ով։ Նշված ձկնատեսակի 1 կիլոգրամի արժեքը գերազանցում է 2,300 դրամը։ Ձկնաբույծներն արդարանում են, նշելով, որ կերն է թանկացել։ Թանկացում արձանագրվել է նաև մսամթերքի շուկայում, մեկ տարվա ընթացքում գրանցվել է 9.9% գնաճ, իսկ օգոստոսին հուլիսի համեմատ այն թանկացել է 0.7%-ով։ Ի դեպ, խոզի մսի գնաճը մեկ ամսվա ընթացքում կազմել է 6.5%, խոզի միսը մեկ տարվա ընթացքում թանկացել է 40.3%-ով։ Նույն պատկերն է նաև կաթնամթերքի, պանրի և ձվի շուկաներում, նշված ապրանքախմբերը թանկացել են 0.4%-ով օգոստոսին հուլիսի համեմատ։ Ձվի գինը մեկ տարվա ընթացքում աճել է 46.5%-ով։ Արմլուր լրատվականին հայտնի դարձավ, որ ալկոհոլային խմիչքը մեկ տարվա ընթացքում թանկացել է 8.7%-ով, ծխախոտը 10.4%-ով։ Փոխարենը յուղերի և ճարպերի շուկայում է գնանկում արձանագրվել 3.5%-ի չափով, իսկ արևածաղկի բուսական յուղի գնաճը 2021 թվականի օգոստոսին 2020 թվականի օգոստոսի համեմատ կազմել է 61.9%, իսկ 2021 թվականի հուլիսի համեմատ գրանցվել է 8.4% գնանկում, բայց չնայած սրան, միևնույն է, նախորդ տարվա թանկացումը զգալի է և այն մեծ հարված է հասցրել քաղաքացին ընտանեկան բյուջեին։ Շաքարավազը մեկ տարվա ընթացքում թանկացել է 36.2%-ով։